ես բիցեպսն եմ, եկեք հետս ընկերություն արեք։ Ցուցամոլ։ Ես կարայցկի չէի սպասում։ Ինձ թվում էր ինքը կամաց-կամաց ընտելացել են մտքեր, որ միակ ազատ տղամարդը ես եմ։ Ու այդ մարդը մեկ եկավ ընկավ մեջտեղ ամեն ինչ փչացրեցին։ Ես էլ եմ մտածում, որ կարան իմ ու աղուն հետ ընկերություն կանի։ Ու ավելի շատ իմ, դե աղավնին պետք չէ, չէ՞։ Հաշվը գրում ես։ Գրում եմ, հաշվով ենք խաղում։ Դե ի՞նչ տարբերություն ունի, այս լովը գալու է բոլոր քարտերը աղջիկների մոտ գցի գլխարկի մեջ։ Ինքով է ընդհանրապես Անդրանիկ։ Եկավ մեր կողմ ուսուբի դաչարից, պիտի հավատանք, որ նորմալ մարդ է, հա։ Դե հիմա կարող է հանցագործ աղել կամ կաշառակեր չինովնիկ, ինչ իմանաս։ Ուի մեկ էլ է իր կոռուպցիայով մեզ պիտի վարակի։ Հենա դրանք ոնց ալի դու պետքա դրան ջրի երես անել։ Էսի չեն կարա հաշվով խաղանք։ Վիվառան չի ընդունի խաղադրիկներ քարտը գլխարկի մեջ գցելու վրա, հա։ Ինձ ինչ ես հարցնում, պետը։ Չնայած ոչ չի ընդունի, եթե միտեղ կա սպորտ, խաղ, հաճույք, ավելին հավես, ու մենք էլ էքսկլյուզիվ հաճախորդներ ենք, հա։ Էսի Լևոնը կարող է ընդունի, համ սպորտը, համ հաճույք, տանենք, հանձնենք, բրզնենք էլի։ Պետը, բայց ինձ չի թվում, որ այդտենց հաջող դեմքա։ Հեսա կմնա երեք կնոջ մեջ ու հաստատ մի պրոբլեմ դուրս կգա։ Երկուսը կես կնոջ։ Մեկը մասամբ քո կինն է։ Ավայ։ Հիմա տենանք այսօր ինչ կանենք։ Լևոն։ Լևոն ջան, ի՞նչ մուրաբա ես ուզում տամ դնես ալաձիկների վրա։ Ելակի թե բադրջանի։ Թթված էր, հա, խնդրում եմ։ Ինձ պրոտեիններ եմ պետք։ Այդ թթվասեր չունենք։ Գիտես աշխարի վերջն իր վատ կողմերն ունի։ Ուրեմն քեզ համար աշխարի վերջը այնքան լավ է, որ միակ վատ կողմը թթվասերի բացակայությունն է։ Լևոն ջան, ես ձեր գիտեմ ոնց կարելի է կաթի փոշուց թթվասեր ստանալ։ Ընթացքում կփորձենք, լավ։ Լևոն, ոնց եմ սիրում, որ տանը տղամարդ է լինում։ Երբ են գնում իրար այդ շոփինգի, քեզ սիրում շորիկներ առնեմ, հա։ Լևոնը շոփինգամոլ չի։ Իրան հանգիստ ու ստաբիլ կյանք է պետք, չէ՞ Լևոն։ Դե Լևոն ջան, բալի մուրաբայլ ունեմ։ Ուզում ես բալի մուրաբա տամ։ Իսկ Անդրանիկը դեմ չի։ Միգուցե ամուսնուդ համար պահես բալովը։ Սենց հրաշալի կազմվածքը պահանջում է սիրուն շորիկներ, որոն կծվի քո ամեն մի, ոնց ասեմ, ծալքը։ Ոխ, մենք արդեն կես բառից ենք իրար հասկանում։ Բալով։ Տղաներ, եկեք ալաձիկ ուտելու։ Բայ, ինչ հաճելու անսպասելիանակ ենք ալ։ Շատ շնորհակալ եմ, Կարա ջան, նապրես։ Ես միշտ ասել եմ, ասելու եմ ու կասեմ, որ Կարան ամենամարդկային ու ամենաներբանակատն է մեր այս բրջի մեջ։ Հա, մերսի։ Լևոնը ասեց, որ կանչեմ, ասում է անհարմար է։ Ինչ համովն է, չէ։ Կծես ու թեյ խմես, չէ։ Կամ սուրճ։ Վստահ եմ Լևոնը ռոյալի բույի հետ լավ կգնար։ Դե լավ, դե եկեք, սպասում ենք։ Դե եթե Լևոնը հրավիրում է, պիտի գնանք։ Պետո ջան, ես իմ տունն է, ես տեղ պիտի հրավիրեմ կամ չհրավիրեմ։ Դե արի գնանք ու ցույց տուր ոբա տանտերը։ Հա, ու կգնանք ու ցույց կտամ։ Ու ցույց կտաս։ Բա ի՞նչ պիտի անեմ, բա պիտի ցույց տամ, որ դες չեմ կանգնի։ Այո, գնացինք։ Հա, այո։ Աղավնի դրուզիա։ Հես տունը իմ տունն է։ Ես եմ գտել ես տունը, ես եմ հիմնել ես համայնքը։ Ես եմ ես համայնքի հիմնադիր նախագան։ Ես ունեմ իրավունք ու ես ունեմ արժանապատվություն։ Բալի մուրաբան փոխանցեմ, էտա ուզածըդ։ Հա, եթե կարելի է։ Խնդրեմ, տանտեր, բալի մուրաբան։
Ուզադեր ամենը չէ։ Ամեն ինչ նորմալ է, Անդրանիկ։ Չէ, նորմալ չի, Լևոն։ Ոչ մի բանը նորմալ չի։ Բա ինչով կարանք օգտակար լինենք, Անդրանիկ։ Եղբայր ջան, ֆամաչում եք ես ասել, բայց եթե դժվար չի, ելակի մուրաբան էլ կտաս։ Դե, ճիշտ ասած հաշվի առնելով, որ ինձ մոտ չի դա, դժվար։ Դե, չգիտեմ, Նատալին խնդրի թող տա։ Ինձ թվում է Նատալին սիրով կփոխանցի, եթե նույնիսկ դու խնդրես։ Իսկականից։ Հիմա փոխանցեն թե չէ։ Այլի։ Բակախարդական խոսքերը։ Չգիտեմ, ես այդ Գարի Պոտեր մոտերները չեմ նայել։ Աբրակադաբրա, սիմսալաբին, ախալայ, մախալայ։ Մալախայ։ Երեխեք, այսօր մեզ շատ հագեցած օր սպասվում։ Ես ու Լովը գնում ենք շոփինգի, չէ՞ Լով։ Դե, տեսնենք։ Ժամը 4-ին չմոռանաս կինոյին գնալ։ Ի՞նչ կինո։ Բա շոփինգը։ Շոփինգից հետո հրավիրել եմ։ Ես քեզ տանը կսպասեմ։ Պետ, կարանք չէ մեքենուսի կտվերցնենք։ Բայց ես գործեր ունեի, պլանավորած։ Ոխ, մերսի։ Լավ, ժամը 1-ին կգնանք։ Արդեն ժամը 1-ից կեսը։ 12-ից 15։ 12-ից կեսը։ 2-ից 40։ 12-ից 45 Երևանի ժամանակով։ Շուտով դուրս կգանք։ Դու դու ես որի տան մեջ կանգնես, ասես ժամը 12:45-ա։ Եթե ես իմ տան մեջ ասում եմ ժամը 1:30-ա, ուրեմն ժամը 1:30-ա։ Ահա, այստեղ դեմքինը լամելի ճասեցի։ Ուղղակի ճուզեցի արջիկների մոտ շատ ստորացնեմ, վերջը շունգել տան հոսանքը ինքս արկեց։ Անդո ջան, կարելի է։ Ոնց չի կարելի, Պետր ջան, դու իմ միակ ընկերն ես, իմ անուշ աղբերն ես, այս տան մեջ դու երբ ուզես, ոնց ուզես, ինչքան ուզես, ինչ իմն ա, այն էլ քոնն ա։ Բազիկ իմից։ Խաղացիր, Էրիկա, քանի որ դու չդիմացար երկու օր ու Նատալին պատմեցիր, դրա համար Քիմը վերադարձավ իր սենյակ։ Հա, բան չասեցի, Անդո ջան, բայց կարծում եմ հիմա ընդհանուր պլան մշակելու ժամանակն ա։ Դե, շատ բաներ կարելի է մշակել, լավ պլաններ կա, որոնք կարելի է մշակել հրեշի դեմ։ Կա, այնպես չի, որ չկա, այնա տենանք ինչ կարելի է մտածել։ Իսկ դու կոնկրետ բան մտածել ես։ Ես պլանավորել էի, որ այդ կոնկրետ բանը դու մտածեիր, Պետր ջան։ Հա, մենք բուտիկա բացվել մաշտոցի վրա, վաղուց ուզում էի մտնեի, կարծեմ տղամարդու շորեր էլ կան այնտեղ։ Խոմպայում կմտնենք, հետո կգնանք մոլ, մոլում միանգամից լիքը խանութներ, ու որ այնտեղի շապիկները տեսնես, ուշքդ կգնա։ Ու ամենավերջում մի հատ քեզ թույն պիժամա կառնենք։ Ոչ, այդ մեկը պարտադիր չի։ Մի հատ մտածենք, ինչ գիտենք Լևոնի մասին։ Ոնց, որ ինքը թունավոր օրս ա։ Իսկ ավելի շոշափելի փաստեր, որ ինքը թունավոր գյուրզա ա։ Մի հատ մտածենք, թե Լևոնը ով էր աշխարի վերջից առաջ։ Գնանք անենք այն, ինչը շատ լավ ա ստացվում հասուն եւ ուժեղ տղամարդկանց մոտ։ Մակարոն ուտենք ու Ռեմբոն նայենք։ Չէ, փորփրենք մրցակցի անցյալը, խորանանք նրա կեղտոտ լվացքի մեջ։ Կեղտոտ բառից հետո կարող ես չշարունակել, որովհետեւ ես արդեն քեզ հետ եմ։ Ասա, տղամարդկանցից ո՞վ ա քեզ ամենաշատը դուր գալիս։ Նատալ, ի՞նչ ես ասում, ես ամուսնացած կին եմ։ Ամուսնացած կինը երկու մուրաբա չի առաջարկում առաջին իսկ պատահած տղամարդուն։ Ախրվումց ասեմ է, շատ դժվար ժամանակներ են, համար ես չգիտեի, որ աշխարի վերջ կլինի ու կմնա Անդրանիկը, հետո ուրիշ տղամարդիկ կհայտնվեն, համար կարոն ու Լևոնը… Այ, Լևոնի մեջ ի՞նչն ա դուրդ գալիս։ Չգիտեմ, մի տեսակ առեղծված կամ է չմ, անհասկանալի բան կա։ Իսկ Անդրանիկը։
Անդրանիկը, Անդրանիկը իմ Անդրանիկն է, տամպահած, ապահով, խելացի, բայց դե մի տեսակ փոթորիկ ես ուզում էլի։ Ու այդ փոթորիկը Լևոնն է։ Դե չգիտեմ, չեմ փորձել։ Նկատի ունեմ, գիտեմ աղոն ինչ ես ասում, ես էլ դեռ չեմ փորձել։ Հիմանես պտանեք, որ լևոնի մասին ինչ հնարավորաս տեղից գտնեք։ Անդ, դրաս գամնը ոնց էր։ Հապ, Բաղդասարյան։ Դե դու հետ կոմը նայի ես ես կոմը։ Նատարիս, դու անցյալ կյանքում ինչ-որ հարաբերություն ունեցել ես։ Դա, ամուսնացած էի։ Ամուսինս բիզնեսմեն էր, հետո գնաց արտագնա աշխատանքներ Ռուսաստան, ես էլ մնացի քաղաքում։ Բա հետո բա ինչ եղավ ամուսինդ։ Դե գալիս էր Նոր տարում Վարդավառին, երկու շաբաթը մեկ զանգ էր տալիս ու փող էր ուղարկում, հետո դադարեց գալ Նոր տարում, դադարեց նաև գալ Վարդավառին, հետո փող դադարեց ուղարկել ու զանգերը վերջացան ու կորավ։ Բա ինչ եղավ, բաժանվեցիք։ Չէ, աշխարհի վերջի շոկից դուրս գալուց հետո որոշեցի փնտրել նրան, համել մտածեցի, որ ձեռքի հետ թանգարաններ էլ կայցել եմ Մոսկվայում։ Ու ինչ գնացիր Մոսկվա։ Դե մի երկու երազանք էլ ունեի, դրա համար միանգամից Մոսկվա չգնացի, սկզբում Փարիզ, Միլան, հետո նոր Մոսկվա ու պատկերացրու գտա տունը։ Բա հետո։ Պարզվեց, որ շատ շքեղ առանձնատուն ունի, լավ պայմաններ, ոսկե ջրած խաղալիքներ, զարդերից դատելով բազմաթիվ սիրուհիներ տարբեր չափսերի։ Պաստորեն գործերը լավ էր Սրիկայի։ Չէ, այստեղ դու շփոթվում ես։ Փաստաթղթերը փորփրելուց հետո հասկացա, որ խաղամոլ էր դարձել ու տանուլ էր տվել ողջ ունեցվածքը։ Ու երբ եկել էին, որ տունը ձեռքից վերցնեն, հենց այդ ժամանակ… Ինչ, Ռուսաստանից փյուրքը օգնության հասավ։ Աղուն, դու պետք է հիշես աշխարհի վերջի մասին նյուանսը։ Հա, վայ կներես, ու ինչ եղավ հետո։ Աշխարհի վերջը։ Այդ էլը խորացի, նա տուսանողի ինստիտուտից հեռացել է նրա համար, որ դալիճի դուրը պոկել է։ Լտես կարող այդ Լևոնն է, մեր շատ պետք կգա։ Չէ, ինչ որ Շմավոն է անունը, ոսկե մեդալով էլ ավարտել է տղեն։ Կենտրոնացի Անդո, Լևոն Բաղդասարյանի հետ կապված ինչքան վատ բան կա, պետք է գտնել։ Իսկ հաստատ ես ինստիտուտն ավարտել, կարող է ինչ-որ մասնավոր ֆիզկուլտ դալիճ։ Չէ, չէ, ինքը հիշում է մասից ֆիզկուլտը։ Գտա, ես ա Լևոն։ Հա, ինչ գտար։ Այս ինչ պրոբլեմատիկ դեմք ա եղել, հարձակումներ, մարմնական վնասվածքներ։ Լավ էլի Անդո, ազգանունը Իրանը չի, ես ինքը չի։ Ազգանունը Իրանը չի, բայց մնացած ամեն ինչը համապատասխանում ա իր հետ։ Անդո, որ խնդրեմ, նա վերևի դարակները կնայես։ Ինչ չեն կարա ազգանունը ջնջեն, տեղը մեր ուզած ազգանունը դերենք, Բաղդասարյան։ Չէ, չեն կարա, հասկանում ես, մենք հիմա ոչ մի շանս չունենք սխալվելու, եթե սխալվենք աղջիկները մեզ երբեք չեն վստահելու։ Սպիտակ մանիկյուրներ կան շատ թանկանոց ու որակով, դրանով կջնջենք, տեղը կգրենք Բաղդասարյան։ Ասում ես մյա տոերևը նայեմ։ Հեսա բոլորը քեզ կտեսնեն ու կգժվեն։ Կարևոր է էլեկտրականությունը չսկսեն շատ օգտագործել։ Մի ռոպե, դու քեզ պետք է լուրջ պահես, հիմա աղջիկները սիրում տղա տեսնում են, գժվում են, իրանց կորցնում են, դու պետք է լինես մի քիչ խիստ և լուրջ, լավ, լավ։ Լավ։ To the love, let me play among the stars. Let me see what spring is like on Jupiter and Mars. Մենք եկանք։ Այդ հոգնակին ոչ մեկին հետաքրքիր չի։ Ինչ որ բան ասեցիք, Նատալի։
Ասում եմ բարև Լևոն, ո՞նց անցավ։ Շարեր առանք։ Հուսով եմ չեք տրվել գայթե գողությանը ու շատ թանկանոց բաներ առել, որոնց փողերը չունեիք։ Կարայ քարտով ենք վճարել, որքան հասկացա։ Հա, պապայիս քարտներ, հիմա իմնա, ինչ ուզում առնում եմ։ Նայ, ինչ կյանք ա դարձել։ Ոյ Լևոն, ես ո՞նց ես նիհարել։ Բայց ես լավ սալատ եմ սարքել։ Սալատ, ինչից։ Կարա շատ քիչա ու Լևոնի համարա։ Լևոն ջան, հատուկ մկանային զանգվածներ ավելացնելու համար դիետիկ սպիտակուցներով հարուստ բաղադրատում սովասարկած սալատ։ Լևոն ջան, փորձիր, շատ համով ա։ Համար Անդրանիկս չի սիրում սենց բաներ, այնպես որ հանգիստ կեր։ Ավելի լավ վերցրու կինոյում կուտենք, պոպկորն էս թվին դժվար էլ գտնենք։ Բայց ինչի, կարելի ա չորացրած եգիպտացորեն գտնել ու մի քիչ տաքացնել, տենց բաները ուշ են փչանում։ Այ շատ լավ ձևերը գիտես, ուրեմն կտաքացնես կբերես մեզ կինո։ Դու ինձ մի ասա ես ինչ անեմ, ուղղակի միտք էի տալիս։ Այդ լավ մտքերդ կպահես, որ հաջորդ անգամ այս տղայի համար ավելի ճաշակով հագուստ ընտրես։ Ո՞վ ա անճաշակ հագուստ ընտրում։ Դու, ոնց որ 100 տարվա կավատ լինի նենց ես հագցրել։ Ինչ։ Մի րոպե, երեխեք, անհարմար ա, նենց եք կռիվանում, ոնց որ աշխարհի վերջի տղամարդու չեք կարողանում կիսել։ Լրիվ համամիտ եմ աղում, իզուրելի չէ այս մանկահասակի մակարդակին։ Անդո կտա։ Ինչը։ Լևոնի դոսյեն, էլ նա ինչ հաստա։ Ես ինչ չարաչի չի աղել մեր Լևոնիկը։ Էքսուն կինոներ սիրում ես։ Իսկ ռոմանտիկ կինոներ։ Իսկ մարդկանց խանգարում ես։ Այ, հլես մեկը նայ, նենց թիվ եմ տվել, բայց չէի կարա չվերցնեի, ես շորիկը ոնց որ ինձ նայր ու ասեր վերցրու ինձ, ես անտեր եմ։ Շատ հաճելի է, բայց չես մրսի դրանով։ Դե գեղեցկությունը զոհեր ա պահանջում։ Իսկ դու շոփինգի չես գնում ընդհանրապես, աղում։ Չէ, ես սիրում եմ ինքս գործել կամ կարել իմ շորերը։ Դա տատիկներն են անում, բայց… Հա, տատիկից եմ սովորել։ Ինձ էլ կսովորացնես։ Լուրջ։ Հա, որ մոլերի բոլոր շորերը վերջանան ու էլ շոր չմնա հագնելու, ես կսկսեմ գործել։ Լևոն նուր աստեղ, հա։ Հանգիստ, Անդրանիկ, Լևոն նուր աստեղ, ա։ Նատալի հետ գնացել են կինո, հեսա կգան, ինչի։ Անդրանիկ ջան, ինչու բան ա եղել, հուզված տեսք ունես։ Ես եմ հուզված, հեսա հուզվողը կհուզվի, դու ավելի լավ մի հատ սեղան քսի, ես ու պետո աղբերը մի հատ հաց ուտենք, հա, համաձայն ես։ Միշտ պատրաստ եմ, ուշեն գան։ Ամեն րոպե պետք ա գան, հենա, ոնց որ եկան։ Բարև ձեզ, մենք եկանք, Լևոն, որ խնդրեմ, սա կվերցնես։ Լավ, հիմա ուշադիր, բոլորս ինձ ենք լսում, Լևոնը մեզ խաբել ա։ Անդրանիկ, ինչեր ես խոսում։ Գնիկ, սպասի, ես գիտեմ ինչ եմ խոսում։ Լևոնը միացել ա մեզ ձևանալով բարի, պարկեշտ ու շատ քաղաքակիր դասնավորություն, բայց իրականում դենց չի, իրականում ինքը ունի մութ անցյալ։ Ինչքան մութ։ Մենք գտանք Լևոնի դոսյան ֆիզկուլտիստի արխիվում ու հիմա ամեն ինչ գիտենք նրա մասին։ Նայ ոնց ա վախենում, ոնց ա իրար խառնվել։ Ներկուստ, ուրեմն մենք հայտնաբերեցինք փաստաթղթեր, որոնք վկայում են, որ Լևոնը շատ վտանգավոր հանցագործ ու խուլիգան ա, որին դուրս են շպրտել ինստիտուտից բազմաթիվ դասախոսների և ուսանողների մարմնական վնասվածքներ հասցնելու պատճառով։ Նաև նա խախտել է բույի վարկագծային կանոնակարգի 13 կետ։ Պաստորին ինչ ա դուրս գալիս, որ մենք նույն տանիքի տակ մեզ հետ տեղավորել ենք հանցագործ տարի։
Լևոն Ֆիզկուլտուրովսկի։ Ռնձը։ Կորիշ, դի չոգոնիշ, ախ, այդ եսը մաց։ Հանգստացի մի ատի։ Լևոն ասա, որ դա սուտը։ Դա ճիշտ։